կարելի է արի արի քո ռեզյումեն եմ կարդում կարմի դիպլոմ 4 լեզու հոբբի մոդեռն բարեր շատ լավ է բայց քեզ չեմ կարող ընդունել աշխատանքի ինչի դեպա քովոտով եկա օֆիս աստիճաններով բարձրացար հետո այդ մոդեռն բարերը դուր եկան չի բայց էլիշ բայց Անուշի, հաջորդ գործին դուբողին կանչի մեկ էլ կոֆես չմորանաս։ Խնդրեմ, այս մարդուն առած ռեզումեի էլ կարելի է գործին ընդունել։ Իսկ քեզ չեմ ընդունի։ Անարդար է։ Իսկ այսպես։ Իսկ քեզ չեմ ընդունի։ Ես կարող եմ աշխատել։ Արդարությունը ձեր ձեռքերում է։ Սա ձեր աշխատասենյակն է։ Սեղանաթոր ավելացրեք։ Միայն սեղան, սեղանը ձեզանից, աթորը ինձանից։